Սիրելիներ, ուրեմն կուզենայի այսօր ձեզ հետ կիսվել, թե ինչպես կարելի է մաղադանոսը երկար ժամանակ թարմ պահել։ Այնքան պարզ տարբերակ է, ժողովուրդ ջան։ Ուրեմն ինչ է մեզի հարկավոր։ Ռեզվով բան կա, ընդամենը ու վերջ։ Կապոցից կհանեք, աշխատեք, մաղադանոսը չլվացնեք պահելու ընթացքում։ Իրան չոր վիճակով, ես ասենք նոր եմ գնել, բայց լվացրած է, ես ձեզի կսեմ, որ լվացրած է, թե թրջել են, ինչ է ներե, ճիշտ կեղնոր կանանչին պահելուց էս տարբերակով եղնի չոր վիճակում։ Սպես կմտցնեք, սպես պոչից է կրնակ դնել, ու մտցնեք, ժողովուրդ ջան։ Վերջ։ Մի ամիսը այս կանաչին թարմ կմնա։ Պատրաստեք, համոզվեք ինքներդ։ Իսկ եթե դուք ունիք ձեր տարբերակները կանաչին ավելի թարմ պահելու, ուրեմն կիսվեք ձեր տարբերակներով եւս, սիրելիներ։ Սկանը ինչ որ կցանկանա, այս պահին կիսվեի ձեզի հետ։ Եթե այս տարբերակը ձեզի դուր եկավ, բաժանորդագրվեք, լայք դրեք, որովհետև նմանատիպ օգտակար տեսանյութերով շատ պիտի կիսվեմ ձեզի հետ դեռ։